Առաջի Կորինթացիս 15:57-ում ինչ է Տերը ասում. «Բայց շնորհակալություն Աստծուն, որ մեզ հաղթություն տվեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով»։ Փառք Աստծուն, որ Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով Աստված մեզ ինչ տվեց։ Հաղթություն տվեց։ Հաղթություն տվեց։ Դրա համար եմ ասում, մեր հավատքի հիմքը հարությունն է։ Հարությունն է, որ մեզ հույս է տալիս ապրելու։ Հարությունն է, որ մեզ հույս է տալիս, որ թեև նեղություն կրենք այս երկրի վրա, հավիտենականությունը Տիրոջ հետ ենք անցկացնելու։ Մեր հույսը Քրիստոսն է։ Մեր հույսը այս իշխանությունը չի, ոչ էլ գալիք իշխանություններն են։ Մեր հույսը մարդկային իշխանություններն ու մարդկային պատմությունը չէ։ Ոչ էլ մեր կարողությունն ու ուժն է, ոչ էլ մեր ընկերները, մեր հարստությունը, մեր հասկացողությունը։ Մեր հույսը Տեր Հիսուս Քրիստոսն է ու իր հաղթանակն է։ Դրա համար ասում է՝ փառք Աստծուն, շնորհակալություն Աստծուն, որ մեզ հաղթություն տվեց։ Այն հարցը, որ որևիցե մեկը չէր կարող լուծել, մեղքի խնդիրը, մահվան խնդիրը, Քրիստոսով պարտություն կրեցին։ Գերեզման, ուր է քո ուժը։ Ով մեղք, ուր է քո խայթոցը։ Ուր է այդ ամեն ինչը։ Պարտվեց Քրիստոսով։ Ու բոլոր նրանք, ովքեր որ Քրիստոսի հետ են, գալիք դատաստանից ինչ են, ազատված են։